Ուսանող Վերնատուն, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մեզ շատ բողոքներ են եկել ուսանողների կողմից, թե ինչ ենք նախորդ ֆիլմում այդպես վիրավորել ուսանողներին։ Ընդհակառակը ավելի շատ գովաբանել են, քան վիրավորել։ Եթե վիրավորելու տեղը լինի, ապա այս ֆիլմը չենք պատրաստի և իրականում ներկայացնենք ուսանողության դիմագիծը։ Ընդհանրապես ուսանողությունը և սովորած մարդիկ Հայաստանում, ինչ որս ասում են ինտելիգենցիա, բայց դա այդպես չի, ուսանած մարդիկ պետք է ավելի զգոն լինեն, ավելի շուտ հասկանան երկրին եկող աղետները և մյուսներին սովորեցնեն, բացատրեն և միասին պայքարեն։ Դա է հիմնականում ուսանողության և ուսում ստացած մարդկանց առաքելությունը տվյալ ազգի, տվյալ երկրի, տվյալ կառավարության համար, այլ ոչ թե միայն ստանա ուսում և ցուցադրեն դիպլոմները, թե որտեղ ինչ գումարներով պապան ինչ դիպլոմ է գնել։ Եթե մենք վերցնում ենք 1900-ական մինչև 1930 թվականները, այստեղ ներկայացված են հայ մեծերից մի քանիսը միայն, և ներկայացված չէ ամբողջ անձնակազմը, որը մոտարարպես 800-ից ավել գիտնականներից սկսած մինչև ազգասեր մարդիկ մի մասին Կրեմլում կոտորեցին, եթե չկոտորեին, ապա Կրեմլի 30%-ից ավելին հայերն էին, մի մասին երիտ թուրքերը, մի մասն էլ հեռացան ազգանունները փոխելով արտասահմանում, իսկ մի մասը մնացին հայրենասեր, ինչպես այս մարդիկն էին։ Հովհաննես Թումանյանը, տեսնելով երկրի վրա եկած աղետը, ստեղծեց Վերնատուն։ Վերնատուն դա նշանակում էր այնտեղ քննարկել այն հարցերը և լուսաբանել ժողովրդին և ռազմական հայ ղեկավարներին և մնացածին, թե ինչպես վերաբերվել այդ ամենին, ինչպես փրկել երկիրը։ Ալեքսանդր Մանթաշովը հայ ահագին մտավորականների, ահագին հայտնի մարդկանց ուսման վարձերը արտասահմանում նա է փակել, հասկանալով, որ երկրի փրկությունը դրա մեջ է միայն։ Նույնը նաև Նուբար Փաշան և ազգային տարբեր ֆինանսական և նույնպես քաղաքական մոտեցումներ ցուցաբերելով օգնել հայ ազգին։ Իսկ ռուսների չսիրած, բայց մեր ազգային գաղափարախոսություն երկրորդ անգամ մայից հետո 301 թվականի քրիստոնեության մոտ գործելուց հետո մահացավ ազգային գաղափարախոսությունը Հայաստանում, ներմուծեց նշտեղը, որը Լևոնյան Բանդան նույնպես ազգային մտածողությունը, ազգային գաղափարախոսությունը փորձում է վերացնել հայերի մեջից։ Երկար բարակ չխոսենք այս ամենի մասին, բոլորդ էլ որոշ տեղեկություններ ունենք, եթե պետք լինի առանձին կխոսենք ամեն մի հայի մեծության, նրանց կատարածի մասին, բայց այսօր խոսենք նաև ձեր մեծությունների, թուրքաջեհու տավերիչները, ինչ կատարեցին Հայաստանում։ Կրկնություն չլինի ասել, բայց երկրի ամենամեծ հարստությունը դա գիտատեխնիկական և հզոր գործարաններն են։ Եթե երկիրը չունի այդ ամենը, ապա երկիրը կանգնած է կրախի և կործանման առաջ, կամ հետ է մղվում երրորդ կարգի երկրների, որը միայն օգնություններով կարող է գոյատևել այս հոշոտվող երկրում։ Դրա համար նախ բոլորի գլխավոր հրամանատար ազգությամբ թուրք Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին քայլը կատարեց, ստեղծելով արհեստական մութուցուրտ տարիները, ոչնչացրեց
արդյունաբերությունը ոչնչացրեց հայ մտածողներին, դուրս հրավիրելով, արտաքսելով երկրից. Որի շարունակողները և երկիրը հիմնահատակ ավերողները Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով և հիմա էլ Նիկոլ Փաշինյան երեք ազգությամ ջհուտ, միևնույն ժամանակ կատարելով Իսրայելի հատուկ ծառայությունների հրահանգները ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Եվ ահա, մեկ տարի առաջ, 2018 թվականին, ուսանողները, որոնք պետք է անմիջապես հասկանային և սլակը ուղեին այլ կոմ, քանի որ մեծահասակները արդեն ջլատված են, ուսանողները միացան մի մասը նրան, որ իբր հեղափոխություն է, որը հեղափոխություն էլ չէր։ Այսինքն, ուսանողները իրենց ծնողների տված գումարները և իրենց մի կերպ թե լավ սովորածները գցելով ջուրը իրենց ապագան, իրենց գլուխը պահտվեցին Նիկոլ Փաշինյանին, որը հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստած զինվորներից մեկը և լավագույնը Լևոնի հետ միասին լկտիության երկիրը ավիրելու, երկիրը ջլատելու, խառնաշփոթություն և միևնույն ժամանակ ստեղծելով տարբեր հասարակական, քաղաքական խմբերի մեջ կռիվներ, ջլատումներ, երկիրը տանելով սրընթաց կործանման։ Լևոնի իրականացրած ստեղծած մեխանիզմը լավագույն օղակը Նիկոլ Փաշինյանը, որը առակ ձևով տանում է և Արցախի ոչնչացման և երկրի կործանման հարցը։ Այժմ քննարկենք ձեզ, շատ կարճ ենք խոսում այս ֆիլմը ուսանողներիդ, որպեսզի չլինի այնպես, որ երկար բարակ խոսենք, ինչպես միշտ ինչ-որ մենք դիտարկում ենք և դիտում տարբեր խոսակցություններ տարբեր թեմաներով, միայն ջուր ծեծելով, ամեն հարց պետք է շատ կարճ կոնկրետ պատասխանվի և ամեն հարց շատ ճշգրիտ պետք է ունենա իր պատասխանը և լոծումը։ Կատարենք հաշվարկ, քանի ուսանող է պետք Հայաստանի Հանրապետությանը և քանիսն է սովորում։ Դա արդեն ոչ պետական մակարդակի մտածելակերպ է, կոպերատիվ բազմաթիվ հաստատություններ, որտեղ միջին խավից ցածր խավը այնտեղ դիպլոմներ գնեց, որոնց մի մասը նույնիսկ պետությունը, Հայաստանի Հանրապետությունը չէլ ճանաչում, այդպիսով այդ մարդկանց գումարները մսխվեց և այդ ուսանողների տարիները։ Մի մասը սովորում են, բայց եթե սովորելը գումարով է, ապա այդտեղ դասախոսները կարողանում են իրենց գոյությունը պահպանելու համար ցանկացած ոչխարի դնել գնահատական։ Այսինքն, Հայաստանում ուսումը վերացել է։ Եթե կա 100 ուսանող, 100-ից միայն 2-ն է արժանի նորմալ գնահատականնի, ապա 98-ին նրանք նշանակում են, որպիսի իրենց եկամուտի աղբյուրը չկտրվի։ Եթե ասեք այդպիսի ինչը, կշարունակենք և շարունակենք կատարել հաշվարկները։ Տարեկան միջին վարձը, երկու սեմեստր միասին վերցրած, միջինը 800 ԱՄՆ դոլար է։ Պլյուս այդ երեխայի ծախսը, որը Երևանում պետք է մնա, եթե երևանցի չէ, և թեկուս երևանցի է, միջինը 2000 ԱՄՆ դոլար, և համարենք, որ տարին ընդունվում է 2000 ուսանող տարբեր բուհեր։ Այսինքն 5 միլիարդ 600 միլիոն մուտք է գործում Հայաստան, միայն դրանցից 1 միլիարդ 160 միլիոնը ԱՄՆ դոլար մուտք է գործում միայն բուհեր։
Եթե մենք ասենք, որ բուհերի կահավորվածությունը և նրանց մակարդակը բարձր աստիճան է, ավելի ցածր աստիճան է, քան 90-ական թվականների սովետական միության բուհերի մակարդակը, այսինքն տեխնիկումին հավասարազոր իբր ինստիտուտներում սովորում են հայերը և մոտարապես 160 միլիոն դոլար տարեկան եկամուտ են ստանում տվյալ բուհական հաստատությունները։ Իսկ ընդհանուրը Երևանում պտտվում է մոտարապես 5 միլիարդ 600 միլիոն տարեկան, եթե մենք դրան գումարենք բոլոր ուսանողները 6 տարով, ապա դա կլինի մոտարապես 40 միլիարդ ԱՄՆ դոլար տարեկան պտտվում է Հայաստանում։ Միգուցե մտածեք, որ այդպես չէ, բայց իրականությունը այդպիսին է։ Իսկ 40 միլիարդ ԱՄՆ դոլարը դա համարժեք է, որպեսզի Հայաստանում կառուցվի ամեն տարի 2-3 միջին կարգի գործարան, որը կարողանա հայ ժողովրդին փրկել։ Այսինքն, այս երեխաների ծնողները, վճարելով այս գումարները, երեխաների համար գնում են միայն դիպլոմ։ Սովելու մակարդակը շատ ցածր է։ Ովքեր են սովորում, հիմնականում սովորում են Հայաստանում թալանչիների, պետական համակարգում աշխատողների երեխաները և արտասահմանին, հիմնականում Ռուսաստանում բնակվողների երեխաները, որոնք ստիպված գումարներ են աշխատում երեխաներին Հայաստանում իբր ուսման տալու համար։ Որքանն են մնում Հայաստանում այդ ուսանողների, նրանց միայն 10% են մնում Հայաստանում, մնացածը հեռանում են տարբեր երկրներ, լրացուցիչ նորից սովորում, հասցնում այն մակարդակի, որտեղ այդ երկրի մակարդակն է, որպեսի կարողանան աշխատել, կամ դիպլոմը դնելով բարձի տակ, քնում են այնքան, մինչև ամուսնական հարցերը լուծեն։ Եթե չկա Հայաստանում բազա, որի վրա ուսանողը հիմնված արդեն կարողանա մոտարապես 80%-ով պատրաստ գնա իր աշխատանքին, ապա այդ ամենը դա միայն բիզնես է, ոչ թե ուսանողություն։ Բիզնես է, որին մասնակցում է Լևոն Տեր-Պետրոսյանի բուհական համակարգը Վազգեն Մանուկյանի հետ միասին, և ջհուդական այս կազմակերպությունը Հայաստանից 160 միլիոն միայն 1 տարում, եթե բոլոր ուսանողներին հաշվենք, միայն սովորելու վարձերը վճարելուց, ապա 5-6 տարի վերցնենք, ապա մի քանի միլիարդ ԱՄՆ դոլար տարեկան նրանք տանում են հայերից միայն նրա համար, որ երեխաները ունեն այդ կարդոնե թուղթը, իբր վերջացել են տվյալ բուհական հաստատությունը, որը Հայաստանի սովորածների 90%-ը արտասահմանում ոչ հարգի հետ նման սովորած և դիպլոմները նորից կրկնակի պետք է սովորեն, որպեսի աշխատեն, իսկ Հայաստանում չկա տեղ, որ աշխատեն, իսկ հիմնականում որ բաժիններն են Հայաստանում։ Հիմնականում դա համալսարանն է պետական, որտեղ մի քանի բաժիններ են, որը արդեն լճացել է իր ունեցածով, բժշկական ինստիտուտը, պոլիտեխնիկը ընդհանրապես փակ հաստատություն է, քանի որ Հայաստանում չկա արդյունաբերություն, իսկ մնացածները դրանք կոոպերատիվներ և անտեղի գումարներ վատնելու տեղեր են։ Այսինքն, Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանը հասցրեց այն մակարդակի, որ այսօրվա սովորող երեխաները և նրանց ծնողները միայն հարստացնում են օտար երկրա այս լրտեսներին։
Եթե մենք քննարկենք 30 տարիներում սովորածներին, ապա դրանց մեջ կարող եք որևէ մի աշխարհահռչակ կամ նույնիսկ Հայաստանում հռչակավոր իր գործի մեջ մեկին հայտարարել, որը հասել է բարձունքների։ Միայն կարող են բարձունքների հասնել լրագրողները, քանի որ դրանք կատարում են իշխող համակարգի ծրագիրը, նրանց ենթակա ստրուկներն են, իսկ մնացածը կամ դատավորներ, դատախազներ, մնացածը դրանք արդեն ոչ պիտան են։ Իսկ հայերը լինելով խելացի ազգ, կարող էին միայն ծրագրավորողներ բազմաթիվ երեխաներ սորել և աշխարով մեկ աշխարից ներմուծել խոշոր գումարներ Հայաստան, քանի որ աշխարը պահանջում է մեծ ծրագրավորողներ, որոնք կարող են օգտակար լինել նաև Հայաստանին։ Իմ ունեցած տվյալներով միայն Ռուսաստանի բանկերում 32 հայ Երևանում ավարտած ուսանողներ են աշխատում բարձր աշխատավարձով, որոնք Ռուսաստանի բանկային համակարգի ծրագրավորումը հասցրել են բարձրագույն մակարդակի։ Իսկ մնացած բնագավառներում, օրինակի համար, եթե մենք վերցնենք պոլիտեխնիկի բոլոր բաժինները, որոնք պետք է Հայաստանում արտադրությանը մասնակցեին, այդ ամենը զրոյի հավասար։ Աստղագիտության բնագավառում Հայաստանում նույնպես ոչինչ չի կատարում, նորից զրոյի հավասար։ Բժշկությունը դա նման է միայն չարչեության, քանի որ բժիշկ գիտնականներ մենք չունենք, միայն արտասահմանի Եվրոպայից հիմնականում եկող հրահանգներ կատարողներն են, և որոնք սնվում և որոնք հրամայվում են միայն եվրոպական կամ ամերիկյան ապարատուրայով, բժշկական և դեղամիջոցներով, նրանք միայն միջոց են հիվանդի և այդ գործիքի միջև, ուրիշ ոչինչ Հայաստանում ոչ մի լավ բան չի կատարվում։ Եվ մնացածը թատերական, մատերական, որոնք միայն լրացնում են Լևոնյան այն ճղճիմ նաև արվեստի բաժինները։ Ահա այն Հայաստանի ինտելիգենցիան, ձեր ասած, մտավոր ամբոխը, որը ոչինչ էլ չի կատարում, 30 տարում սովորած, Հայաստանի Հանրապետության ամեն մի ծակուցուկը իմացող այդ երեխաները, որ երեխա չպետք է համարվեն, արդեն 18-ից բարձր, որոնք նույնիսկ հասել են արդեն, կարելի է ասել 50 տարեկանի, նրանք ոչինչ էլ չեն կատարում Հայաստանում, նույնիսկ պետական մակարդակով, ոչ մի անգամ որպես ընդդիմություն կամ որպես դժգոհ մասսա չեն ներկայացել և տապալել հաստատելով և ապացուցելով տվյալ երկրում կատարվող թուրքաջհուդական այս հայտարարությունը, որը Լևոնը իրականացնում է վերջինը Նիկոլ Փաշինյանի ձեռքերով։ Եթե մենք վերցնում ենք այս շրջանը, որտեղ հիմնականում հայ խեղճուկրակ ժողովրդը չէր հասկանում, որտեղից ուր է գնում, որն է Հայաստանը, որն է Հայաստանի սահմանները, կամ ինչ է իրականում իրենց հետ կատարվում, իրենց ուսերի վրա տարան մոտարապես 800 մարդիկ, որոնցից միայն 96-ը բարձրակարգ հայ մտածողներ, ապա այսօր, եթե մենք վերցնում ենք այս հաշվարկով, ոչինչ էլ Հայաստանում չի կատարվել, միայն ուսանողությունը հարմարվել է տվյալ տեղանքի և տվյալ կառավարիչների պայմաններին։ Ահա այս է հարցը, որ եթե լավ սովորած լինեին, հասկանային իրենց սովորածը և ամեն ինչ այստեղ ասվեց, ապա կհասկանային, որ երկիրը գնում է կործանման, և իրենց սովորածը
ոչ մի լումայի արժեք էլ չունի։ Այսքանը և ուսանողներդ, որոնք պետք է լինեին և ուսում ստացած մարդիկ շարժիչ ուժը երկրի կառավարման և երկիրը պրկելու, ժանգոտած, փչացած և անվորակ վիճակում է գտնվում։ Եթե կարող եք հակառակը ապացուցել, ապա խնդրեմ։ Իսկ ապացույցները 30 տարում պարզ արդեն երևում են։